Բարև ձեզ, եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Հաղորդման մեջ տեղեկացած սյուժեները նախ ամփոփ տեսաշարով։ Ըստ դատաբժշկի, առաջին կրակոցն արդեն մահացու էր, երկրորդը ամենայն հավանականությամբ ստուգողական էր, իսկ մահը վրա էր հասել դեռևս գիշերը։ Տարածքի զնությունն էլ հուշում էր, որ դիակը տեղափոխել են, իսկ բացահայտման արագությունը նպաստեց ականատես տաքսիստի վկայությունը։ Տաքսիստի անունն էր շրջանառվում նաև Շենգավիթի ոստիկանների բացահայտած դանակահարության գործում, բայց այս անգամ արդեն տաքսիստն ականատես չէր, այլ մասնակից։ Հոկտեմբերի 16-ին հասարակայնության հետ կապի և լրատվության վարչության մամուլի սրահում ոստիկանության պետի առաջին տեղակալ Հունան Պողոսյանը ներկայացրեց այս տարվա 9 ամիսներին ոստիկանության կատարած աշխատանքը։ Հոկտեմբերի 14-ին տեղի ունեցած օպերատիվ խորհրդակցությունը վարում էր ոստիկանության պետ գեներալ լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանը։ Քննարկվեցին ոստիկանության ծառայությունների և տարածքային մարմինների 2014 թվականի 9 ամիսների օպերատիվ ծառայողական գործունեության արդյունքները։ Խորհրդակցության սկզբում Վլադիմիր Գասպարյանն անդրադարձավ ոստիկանության բարեփոխումների ընթացքին և ընդգծեց այն պատասխանատվությունը, որ կրում են ստորաբաժանումների ղեկավարները իրենց ոլորտում փոփոխությունների հերթական փուլն ավարտին հասցնելու և արդյունքներն ամրագրելու համար։ Հիշեցնում եմ, որ մենք 15 թվական մտնելու ենք բանի մաց ու դրան ձգտող մարդկանցով։ Հետևաբար, սա մինչև տարվա վերջ այսպեսի բառօգտագործեն վերջին զարգնա ձեր կողմից դրսևորելու որակական փոփոխության գալու և փոխելու ձեր ենթակա ստորաբաժանումները, կցանկանայիք կորուստներ քիչ ունենայինք։ Դրա համար ի սկզբանե ես խնդիրն եմ դնում հետևյալ կերպ. Ինքներդ գնահատեք ձեր ենթականերին, այստեղից լսենք ով ա լավը, ով ա վատը, որ տարվա վերջում մենք ավելի առարկայական խոսակցություն ունենանք, կամ ուղվում ու շտկվում ա և արդարացված ու մնում են մեր հետ շարունակելու մեր աշխատանքը, կամ տարվա վերջում պարզվելու է, որ հետևություններ արված չի և հրաժարվելու ենք մենք նման ղեկավարից, ղեկավարներից և ցանկացածից։ Սա է մոտեցումները։ Ոստիկանության տարածքային ստորաբաժանումների ղեկավարները ներկայացրին հաշվետու շրջանում իրականացրած աշխատանքը, նշելով օպերատիվ ծառայողական գործունեության ընթացքում ծագող խնդիրներն ու դրանց լուծման ուղղված միջոցառումները։ Նշվեց, որ հաշվետու ժամանակակատվածում հանրապետությունում գրանցված հանցագործությունների թվականակն աճել է 2.2%-ով, միևնույն ժամանակ արձանագրվել է աճի տեմպերի կայուն նվազում՝ 2013 թվականի 15-ի փոխարեն 2.2%։ Ըստ առանձին հանցատեսակների նախորդ տարվա նույն ժամանակակատվածի համեմատությամբ բացահայտման աշխատանքների արդյունավետության բարելավում է դիտվում հիմնական հանցատեսակներով՝ սպանություններով 81%, զենքի գործադրմամբ կատարված խուլիգանության 92.6%, պետական գույքի յուրացում կամ վատնում 100% և այլն։ Ամփոփելով քննարկումը, ոստիկանության պետն առանձնացրեց մի շարք հիմնախնդիրներ, նիստի մասնակիցների ուշադրությունը մասնավորապես հրավիրելով կրտսեր կազմի գործնական պարապմունքների արդյունավետությունը բարձրացնելու անհրաժեշտության վրա, նկատի ունենալով, որ հենց այդ անձնակազմն է անմիջականորեն շփվում քաղաքացիների հետ։ Ընդգծվեց նաև թմրամիջոցների անօրինական շրջանառության հակազդման գործում բնակչության հետ համագործակցությունը խորացնելու, հանցագործությունների կանխարգելման ոլորտում պետական պահպանության, համայնքային ոստիկանության և տարածքային ստորաբաժանումների համատեղ աշխատանքը նոր մակարդակի բարձրացնելու և մի շարք այլ ոլորտներում որակական տեղաշարժերի հրատապ անհրաժեշտությունը։ Հաշվետու շրջանում կատարված աշխատանքի վերլուծությամբ հիմնականում դրական գնահատելով օպերատիվ ծառայությունների, բարեկապահակետային ծառայության, ոստիկանության զորքերի և այլ ստորաբաժանումների գործունեությունը, ինչպես բարեփոխումների, այնպես էլ բուն ծառայողական պարտականությունների կատարման ուղղությամբ, ոստիկանության պետը կարևորեց հատկապես արտաքին ծառայողների աշխատանքի արմատական բարելավման խնդիրը, իր պահանջը մասնավորելով ճանապարհային ոստիկանության օրինակով։ Մեր հասարակությունը գնահատական տալիս է ցավոք սրտի, թե բարեբախտաբար, դժվար ասել, բայց գնահատականը տալիս արտաքին ծառայությունով հատկապես ճանապարհային ոստիկանության հետ կապված։ Ես այստեղ ամբողջ համակարգի աջակցությունը պահանջում եմ, ցանկացած հարցով և կոորդինացված աշխատեք այն ինչ որ կապված ալինելու ճանապարհային ոստիկանության հետ։ Ես պատվախնդրորեն խնդրում եմ աջակցեք, որովհետև ինձ պետք է փողոցում
լավ ոստիկան, բարեկիրթ ոստիկան։ Մեկի խնդիրը մեր բոլորի խնդիրն է։ Եթե մենք այս ձև թիմ չստեղծենք, մենք երկրորդ փուլում դոփելու ենք տեղում, լեանալու ենք այն ինչ որ հիմա ենք անում այս 3 տարիների մեջ, իսկ դա ինձ վիրավորելու է։ Անհատական աշխատանքով, բացատրություններով միգուցե կարելի է որոշակի արդյունքների հասնել, սակայն բացատրական աշխատանքները ժամանակավոր էֆեկտ են տալիս։ Այստեղ մենք գտնում ենք, որ ճանապարհային ոստիկանությունը եւ տեխնիկական եւ կառուցվածքային փոփոխություններ պետք է ապրի, հիմնովին ինչ-որ բան պետք է փոխ։ Խորհրդակցության ընթացքում նշվեցին այն միջոցառումները, որոնք ուղղված են ճանապարհային ոստիկանության կառուցվածքային, բարոյահոգեբանական, գործառնական վերափոխություններին, ինչպես եւ տեխնիկական նորագույն միջոցների ներդրմամբ կոռուպցիոն ռիսկերի կտրուկ նվազեցման ծրագրի իրագործմանը, ինչը թույլ կտա ունենալ արդիական ճանապարհային ոստիկանություն, որը հանրային պահանջ է եւ ոստիկանության ղեկավարության քաղաքականության առաջնահերթություններից մեկը։ Ամփոփելով օպերատիվ խորհրդակցությունը, Վլադիմիր Գասպարյանը ցուցումներ ու հանձնարարականներ տվեց ծառայությունների եւ ստորաբաժանումների ղեկավարներին, նշելով դրանց իրականացման կոնկրետ շրջանակներն ու ժամկետները։ Հոկտեմբերի 16-ին տեղի ունեցավ ոստիկանության պետի առաջին տեղակալ ոստիկանության գեներալ լեյտենանտ Հունան Պողոսյանի մամուլի ասուլիսը։ Լրագրողներին ներկայացվեց այս տարվա 9 ամիսներին ոստիկանության ծառայությունների եւ տարածքային մարմինների աշխատանքը։ 2014 թվականի 9 ամիսների ընթացքում Հանրապետությունում գրանցվել է հանցագործության 11776 դեպք։ Անցած տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ նվազել են դիտավորության առողջությանը վնաս պատճառելու, տրաֆիկինգի, ավազակության, տրանսպորտային միջոց փախցնելու, ճանապարհային երթևեկության կանոնները խախտելու դեպքերը։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում հայտնաբերվել է զենքի և ռազմամթերքի ապօրինի շրջանառության 424 դեպք։ Ընդհանուր առմամբ արգրավել և բացատրական աշխատանքների շնորհիվ կամավոր հանձնվել է 796 միավոր հրազեն, անցյալ տարվա նույն ժամանակամիջոցի համեմատ 134-ով ավելի։ 41 դեպքով նվազել են խմբերի կողմից կատարված հանցագործությունները, 19 դեպքով նվազել են անչափահասների կողմից, 16 դեպքով նրանց մասնակցությամբ կատարված հանցագործությունները։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ 25 դեպքով աճել են առանձնապես ծանր հանցագործությունների բացահայտումները։ Բացահայտման աշխատանքների արդյունավետության բարելավում է դիտվում նաև սպանություն, հրազենի գործադրման խուլիգանություն, ճանապարհային երթևեկության կանոնների խախտում, տրանսպորտային միջոց փախցնելու հանցատեսակներով։ Ոստիկանության ուշադրության կենտրոնում են հանցագործություն կատարած անձի ինքնությունը պարզված չլինելու պատճառով նախկին տարիներին կասեցված քրեական գործերը։ 2014 թվականի 9 ամիսներին բացահայտվել է նախկինում կատարված 240 հանցագործության դեպք, 2013 թվականի նույն ժամանակահատվածի համեմատությամբ 113-ով ավելի։ Անդրադառնալով համակարգում ընթացող բարեփոխումներին, Հունան Պողոսյանը նշեց, որ ոստիկանությունը խիստ կարևորում է քաղաքացիներին մատուցվող ծառայությունների որակի բարձրացումն ու կոռուպցիոն ռիսկերի նվազումը ոստիկանության յուրաքանչյուր ծառայողի կողմից օրինականության պահպանումը։ Անցած 9 ամիսներին իրականացվել են համակարգ նարդի պահանջներին համապատասխան վերակառուցելու, ոստիկանության գործունեության իրավական դաշտը կանոնակարգելու, կադրերի հետ տարվող աշխատանքները և ուսումնական գործընթացը կատարելագործելու, հանցավորության դեմ պայքարի ոլորտում միջազգային ոստիկանական եւ այլ կառույցների հետ համագործակցությունն ակտիվացնելու, հասարակություն ոստիկանություն կապն ամրապնդելու բազմաբնույթ միջոցառումներ։ Հունան Պողոսյանը պատասխանեց նաեւ լրագրողների հարցերին։ Թողարկումը շարունակենք քրեական անցուդարձով։ Կներկայացնենք երկու բացահայտում, որոնք մեկ անգամ էլ փաստում են, որ տաքսուվարորդը ռիսկային մասնագիտություն է։ Մի դեպքում տաքսիստը հանցագործության մասնակից է, մյուսում ՎԿ։ Առաջինը Շենգավիթի ոստիկանների բացահայտած դանակահարությունն է։ Հոկտեմբերի 9-ին ժամը 17-ի սահմաններում Երևան բժշկական կենտրոն էր բերվել Պարանոցի առաջնային մակերեսը կտրված մի քաղաքացի։ Կորցրած արյունն ու վնասված շնչափող անհետաձգելի վիրահատության պատճառներ դարձան։ Շուտով հիվանդանոցից ոստիկանության Շենգավիթի բաժին կատարվածի վերաբերյալ ահազանգ ստացվեց։ Բաժնի օպերատիվ խումբը շտապ մեկնի Երևան բժշկական կենտրոն։ Շենգավիթի քրեական հետախույզներին օգնող գործը թարմ հետքերով բացահայտելու նպաստող ոչինչ չկար։ Վիրահատված տղան ուշակորույս էր, նրա հետ եղած աղջիկը սարսափահար ու դեպքի վերաբերյալ ցաքուցրիվ դրվագներ էր հիշում։ Անծանոթին հիվանդանոց տեղափոխած քաղաքացին էլ ասում էր, որ հայոյախառն քաշքշուկի է միջամտել, ապա վիճաբանողներից մեկին տեղափոխել հիվանդանոց։
Դիտավորության պարողջությանը ծանր վնաս պատճառելու փաստով քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով հարուցված քրեական գործի շրջանակներում կատարվածի վերաբերյալ բացատրություններ տալու համար գործով վկաները հրավիրվեցին ոստիկանություն։ Ճանապարհին կանգնեցրեցինք տաքսի, դուռը փակվեց, վարորդը ասեց, ինչ ես դուռը այդքան ուժեղ փակում ու վեճը այդտեղից սկսեց։ Մաքսիմը դուրս եկավ ու ես նկատեցի, որ ներավզի հատվածում ինչ-որ բացված կար։ Ու նկատեցի, որ տաքսու վարորդի մոտ էլ զենք կար, որը պահել էր Մաքսիմի դեմքին ու ասում էր կխփեմ։ Վնասվածվել նաև տաքսու վարորդի ուսը։ Հոկտեմբերի 11-ին Շենգավիթի քրեական հետախույզների հետ այցելեցինք Երևան բժշկական կենտրոն։ Դեպքից 2 օր էր անցել։ Դժողն արդեն ֆիզիկապեսի վիճակի էր խոսել, բայց չնայած գլխին հարված չէր ստացել, դժվարանում էր հիշել մանրամասները, պատճառաբանելով, թե խմած է եղել։ Չեմ հիշում ոնց եղել, ինչ։ Իզի դրել են օրտոբերել։ Թե ինչ էր կատարվել նրա հիվանդանոց բերվելուց առաջ, պարզվեց ձեռնարկված միջոցառումներով։ Անհայտ էր տաքսիստի ինքնությունն ու բնակության հասցեն, հարցեր, որոնց պատասխանները գտնելու համար ոստիկաններից ընդամենը 2 օր պահանջվեց։ Քրեական գործով վկաների տրված նկարագրությունների հիման վրա կազմեցինք դուժողի հետ վիճաբանողի ֆոտոռոբոտը։ Պարզեցինք նաև, թե վեճի հանգուցալ լուծումից հետո վերջինս ողողությամբ էր հեռացել։ Հաջողվեց պարզել նաև ավտոմեքենայի գույնը և մատնիշը։ Դեպքի ականատեսները չէին մտապահել մեքենայի համարանիշերը, հանգամանք, որը դժվարեցրեց C դասի արծաթագույն Մերսեդեսի որոնողական աշխատանքները։ Կատարվեց օպերատիվ ճանապարհով ձեռք բերված և կուտակված տեղեկությունների վերլուծություն ու համեմատություն։ Արդյունքում հետախուզական միջոցառումները հասան իրենց տրամաբանական ավարտին։ Հոկտեմբերի 10-ին Նոր Խարբերթի իր տնից մարմնական վնասվածք հասցնելու կասկածանքով ոստիկանության Շենգավիթի բաժին բերման ենթարկվեց 1975-ին ծնված Տիգրան Բաբայանը։ Նրա կողմից տված ինքնախոստովանական ցուցմունքի համաձայն 8 թվականի հոկտեմբերի 9-ին ժամը 16:30-ի սահմաններում Չեխով փողոցի 34 հասցեի դիմաց վիճաբանել էր ուղևոր Ռոման Մաքսիմի հետ, որից հետո Մաքսիմը իր ձեռքին եղած դանակով հարվածել է նրա աջ ձեռքին, մեքենայից հանելով գազային ատրճանակը, տեղի ունեցել հայրախառն քաշքշուկ, որի ժամանակ Մաքսիմը իր ձեռքին եղած դանակից ստացել է պարանոցի շրջանում մարմնական վնասվածք։ Շուտով Տիգրան Բաբայանը ոստիկաններին ներկայացրեց 9 մմ տրամաչափի գործարանային համարանիշով Վոլտրանը, այն կրելու թույլտվության իրավունքի հետ միասին։ Ատրճանակն արգրավված է, ձեռնարկվում են միջոցառումներ հանցագործության գործիք դանակը հայտնաբերելու ուղղությամբ։ Ներկայացվող երկրորդ դեպքը սպանություն էր։ Սկզբում միայն դիակն էր հրազենային վնասվածքներով, ոչ մի ականատես, նույնիսկ կրակոցի ձայն ոչ ոք չէր լսել։ Ու դժվար է ասել, թե որքան կձգվեր հանցագործության բացահայտումը, եթե չլիներ բարեխիշտ տաքսիստի վկայությունը։ Հոկտեմբերի 11-ի առավոտյան Ծառավ աղբյուրի փողոցի հարևանությամբ գտնվող գնացի գծերի վրա քաղաքացիներից մեկը 25-ից 30 տարեկան տղամարդու դիակ էր տեսել և զանգահարել 102։ Ժամը 8:20-ի սահմաններում ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոնից ահազանգ ստանալուն պես ոստիկանության Քանաքեր Զեյթունի բաժնի աշխատակիցները Ծառավ աղբյուրի փողոց մեկնեցին։ Դիակի ձախքումքի շրջանում հրազենային վնասվածքի հետքեր կային։ Ճշտվեց հանգուցյալի ինքնությունը, Ռուբինյաց փողոցի բնակիչ Լևոն Բունյացյանն էր։ Ոստիկանները մանրազնին ուսումնասիրեցին տարածքը, զրուցեցին հարակիստների բնակիչների հետ, ոչինչ չէին տեսել, նույնիսկ կրակոցի ձայն չէին լսել, իսկ կրակոց հնչել էր։ Միայն թե ըստ դատաբժշկի ոչ թե լուսադեմին, այլ կեսգիշերն անց։ Հանցագործը կրակել էր 2 անգամ, առաջին կրակոցը եղել էր մոտ տարածությունից և մահացու, գնդակը դիպել էր քունքին, իսկ երկրորդն ամենայն հավանականությամբ ստուգողական բնույթ էր կրել, փամփուշտը խոցել էր Լևոնի ծոծրակը, երբ նա արդեն մահացած էր։ Տարածքի զնությունը ցույց էր տալիս, որ դեպքն այնտեղ չէր կատարվել, որտեղից հայտնաբերվել էր դիակը, դին տեղափոխել էին։ Վերջին անգամ Լևոնին հարազատներն ընկերոջ Տարոն Գալուստովի հետ էին տեսել, ում էլ իրավապահները կասկածում էին, իսկ կասկածելու հիմքեր կային։ Կար մեկը, որ նա ականատես էր եղել այդ ամենին, բայց նա չէր ճանաչում ոչ Լևոնին և ոչ էլ ընկերոջ դիմակի տակ թաքնված նրա Ախոյանին։ Ականատեսը տաքսու վարորդ էր։
Այդ գիշեր նրա մեքենան Աբովյանի փողոցից 3 ուղևոր էին նստել։ Մեկն Արաբկիրի վարչական շրջանում իջել էր, իսկ երբ մյուս երկուսին հասցրել էր Պարույր Սևակի փողոցի վերջնամաս, հետևի նստարանին նստած երիտասարդը ատրճանակով կրակել էր առջևում նստած ուղևորի գլխին։ Ապա իրեն ստիպել էր մեքենան վարել ծառավ աղբյուրի փողոց։ Գնացքի գծերի մոտ մեքենայից իջեցրել էր դիակը, գետնին գցել և երկրորդ անգամ ծոծրակին գրակելուց հետո վարորդին հրամայել էր իրեն Սայատնովայի փողոց տանել։ Տաքսու վարորդն այս հրահանգնել էր կատարել։ Ուղևորին իջեցնելուց հետո լվացել էր մեքենայից հետքերը, բայց խիղճը չէր տարել։ Ժամեր անց ոստիկանության քանակեր Զեյթունի բաժին էր եկել և պատմել կատարվածը։ Տաքսու վարորդի հետ ունեցած զրույցից պարզվեց հանցագործություն կատարած անձի արտաքին նկարագիրը։ Միաժամանակ տեղեկություններ ստացվեցին, որ հանցագործության օրը Լևոն Բունացյանը եղել է իր ընկեր Տարոն Գալուստովի հետ միասին, որն էլ հնարավոր է կատարած լիներ նշված հանցագործությունը։ Նրա ազգականների հետ տարված բացատրական աշխատանքների արդյունքում Տարոն Գալուստովը սույն թվականի հոկտեմբերի 12-ին ներկայացավ ոստիկանության քանակեր Զեյթունի բաժին և ինքնախոստովանական ցուցմունք տվեց։ Տարոն Գալուստովը նախկինում 3 անգամ դատապարտվել էր՝ գողություններ, կողոպուտ, և ամեն անգամ նպատակն ու պատճառը եղել էր փողը։ Այս անգամ էլ նույնն էր։ Ըստ նրա, Լևոնի հետ որոշել էին գումար աշխատել միանգամայն ազնիվ ճանապարով, բայց ոսկու առուծախի արդյունքում իր և Բունյացյանի միջև $23,000 պարտք ու պահանջ էր առաջացել, ինչի պատճառով էլ ինքնաշեն թմբուկավոր ատրճանակով սպանել էր ընկերոջը։ Ատրճանակը հայտնաբերելու ուղղությամբ ձեռնարկվում են միջոցառումներ։ Փաստի արդիվ քրեական օրենսգրքի 104 և 235-րդ հոդվածների առաջին մասերով հարուցվել է քրեական գործ։ Մեր եթերաժամը մոտեցավ ավարտին, ցտեսություն, մի շնոր հանդիպում։